Ի ֆուտբոլում հունիսի 22-ին տեղի ունեցավ հերթական թարմացումը, իսկ ամեն 5-7-ի նրա ներխաղային խանութում տեղ են գտնում շաբաթվա լավագույն խաղացողների քարտերը։ Այս անգամ դրանք ընդգրկում էին ազգային հավաքականի ֆուտբոլիստների։ Շարքում իր տեղն ուներ նաև Հայաստանի հավաքականի խաղացող Լուկաս Զելարայանը, ով փայլեց Ուելսի և Լատվիայի դեմ իրական ֆուտբոլային հանդիպումներում։ Այս տարի Զելարայանի հատուկ քարտը ի ֆուտբոլում ունի ավելի բարձր վարկանիշ, քան նախորդ տարի ապրիլին թողարկվածը։ Նրա բոնուսներից են դրիբլինգի բարելավումը և մեկպումով հեռահար հարվածները։ Նրանք կարելի է կիրառել որպես ձախ հարձակվող կամ կիսապաշտպան։